Բարև ձեզ, այսօր մենք սկսենք մեր առաջի դասը, կսովորենք գերահնչան մասին, թե ինչպես կառուցելով ստանան գերահնչություն, եթե չգիտենք գերահնչան կառուցվածքը, չգիտենք նոտաների միջև ընկած տարածությունը ըստ տոների և չգիտենք ինտերվալները. Սկսենք օրինակ դո նոտայից, դո նոտան չենք հաշվում, հասկսում ենք հաշվել դո ձեզից, չմորանանք, որ դո նոտային ամենամոտ գտնվող հաջորդ նոտան, դա ոչ թե ռեն է, այլ դո ձեզն է, քանի որ դոյը ռեի մեջտեղում կա ևս մեկ նոտա, դա դո ձեզն է, ուրեմն նորից ասեմ, դո նոտան չենք հաշվում, դո ձեզից սկսում ենք հաշվել, 1, 2, 3, դո մի բեմոլ, դո մի բեմոլը հիշում ենք, ու նորից մի բեմոլը չենք հաշվում, սկսում ենք հաշվել մի նոտայից, 1, 2, 3, 4, ստացանք դո մի բեմոլ սոլ, դո մինոր եռահնչում, եռահնչունը նվագում ենք բոլոր նոտաները միաժամանակ, ոչ թե հաջորդաբար, հաջորդաբար կստացվի այսպես, նույնը կառուցենք սոլ ձեզից, նորից սոլ ձեզը չենք հաշվում, հաշվում ենք լյա նոտայից, ամենամոտ գտնվող նոտան լյանը, երկուսի մեջտեղում էլ նոտա չկա, 1, 2, 3, սոլ, սի, հիշում ենք և հաջորդը հաշվում ենք դո նոտայից, 1, 2, 3, 4, ստացվավ սոլ, սի, ռե ձեզ, այսինքն սոլ ձեզ մինոր եռահնչում, իսկ հիմա կառուցենք մաժոր եռահնչում, ռե նոտայից, ամենամոտը գտնվողը մի բեմոլնա, հաշում ենք 1, 2, 3, 4, ռե, ֆա ձեզ, նորից ֆա ձեզը չենք հաշվում, սոլ նոտայից, 1, 2, 3, եղավ ռե ֆա ձեզ լյա, ռե մաժոր եռահնչում, նույնը մեկ ուրիշ նոտայից կառուցենք, յուրաքանչյուր նոտայից էս սկզբունքով կառուցելիս ճիշտ մաժոր հնչյունը ստանում ենք, սի բեմոլից, 1, 2, 3, 4, 1, 2, 3, եղավ սի բեմոլ, ռե, ֆա, սի բեմոլ, մաժոր եռահնչում, այսօր սովորեցինք մինոր և մաժոր եռահնչումները, սահմանափակվենք այսօր այսքանով, եթե ձեզ դուր եկավ այսօրվա դասը, չմոռանաք բաժանորդագրվել, այսօր այսքանը, առայժմ մինչ նոր հանդիպում։